Geçirmeş. Un temayla. Amur. Amatseydi. Ketesesi. Մեզ բոլորիս շնորհավորել, մեզ բոլորիս շնորհավորել, որովհետև այսօր գիտեք բոլորը Անդրեաս Ղուկասյանի խափանման միջոց փոխվեց։ Դա պիտի ավելի վաղ արվեր, բայց գոնե այսօր արվեց։ Շնորհավորում եմ մեզ բոլորիս։ Դա առաջի քայլն էր, որը լավ իմաստով այսպես շատ արագ շփթայական ռեակցիա պիտի տա։ Բոլոր քաղբանտարկյալները, բոլոր քաղբանտարկյալները առանց բացառության պիտի հայտնվեն ազատության մեջ։ Սա որպես առաջիկ հայ։ Սա այսօրվա կարևոր իրադարձության հետ կապված։ Մենք հաստատանք ճապոնիա։ Եվ երբ որ մենք Նինայի հետ քննարկում էինք որպես իրավապաշտպան կազմակերպություն, իսկ մենք ինչ կարող ենք անել, փորձելով օգտակար լինել, խնդիրը միայն գրագրություններով զբաղվել է, չթեև դա նաև փաստաբանների պարտականությունն է, բայց նաև պիտի մենք մեր խոսքը ասենք, ընդ որում մենք այսօր հավաքվել ենք մեր տեսակետներ ասելով, նաև լսենք ձեր բոլորի տեսակետները, որը շատ կարևոր է մեր բոլորիս համար։ Նաև մեր հավաքվելու և ձեր հետ քննարկելու նպատակներից մեկը նաև նա էր, որ մենք չսպասենք, որ ստեղծվեն ինչ-որ կառույցներ, առընթեր մարմիններ, ինչ-որ ձևական, այսպես հա գրասենյակներում հավաքվեն, նիստեր անեն, շատ լուրջ դեմք ընդունած, կարծիքներ հայտնեն, քննարկումներ անեն ամիսներով, շաբաթներով, ժամերով, տտղաները սպասում են բանտում, քաղբանտարկյալները սպասում են բանտում, ու մենք երկար քննարկելու ոչինչ չունենք, մենք ընդամենը փաստ պիտի ներկայացնենք, իսկ դրանք ավելի քան ակնառու են, և ներկայացնենք դա և այն մարմինները, ովքեր դրան լուծման պատասխանատուներն են, օրենքով թույլատրված կամ օրենքով չարգելված բոլոր միջոցներով մեր պահանջը ներկայացնենք։ Դա էր խնդիրը և մենք որոշեցինք հանդիպենք ձեզ հետ և շատ շնորհակալ ենք, որ դուք արձագանքեցիք մեր հրավերին, եկաք այս քննարկմանը։ Մասիրով խոսք փոխանցեմ Նինա Կարապետյանցին, Հելսինկյան ասոցիացիայի նախագահն է, փաստաբան, իրավապաշտպան և նաև քիչ հետո նաև ես կներկայացնեմ ինքս ինչպես եմ պատկերացնում մեր տղաների ազատացակումը և ինչպես եմ, օրինակ, ովքեր են քաղբանտարկյալները։ Իրականում, ասեմ Ժորջան, հասարակական կազմակերպության ամբողջ իմաստը կանում է նրանում, որ մենք պետք է օգնենք իշխանություններին ճիշտ, արդարացի, օրենքի սահմաններում որոշումներ կայացնել։ Նախորդ իշխանությունը արհամարում էր իրավապաշտպան կազմակերպությունները և համարում էր, որ իրենց լայախ չի մեզ լսելը։ Նոր իշխանությունները հուսամ, որ ավելի խելամիտ կլինեն, ավելի կազմակերպված կլինեն և ավելի բարձր կգնահատեն, որովհետև հասարակական կազմակերպությունները անում են այն աշխատանքը, որը որ իրենց աշխատանքը, պետության աշխատանքը, իշխանությունները շատ թեթևացնելու համար են անում։ Հիմա մենք պետք է անենք որոշակի գործողություններ, որպեսզի ավելի արագացնենք, ավելի հեշտացնենք այդ նույն իշխանությունների որոշակի գործառույթները։ Ամենակարևոր մասը դա իսկապես պետք է լինի իրավական տեսակետից և մենք փորձելու ենք իրավական առումով բոլոր այդ հիմնավորումները բերենք, ապացույցները բերենք օրենքի սահմաններում, իրավունքի սահմաններում, որպեսզի նոր իշխանությունները չհայտնվեն ավելի վատ վիճակում։ Այնպես որ ես կարծում եմ, որ շատ Առայքը Պապիկյան հեսա կներկայացնի, թե ոնց ենք պատկերացնում ամեն յուրաքանչյուր իրավիճակի համար լուծումները, որովհետև գիտեք, որ մենք ունենք արդեն դատապարտված քաղբանտարկյալներ, դեռևս դատարանում գտնվող քննվող գործեր ունենք, այսինքն ամեն մեկի համար կա յուրահատուկ մոտեցում։ Մեր առաջարկը կանի պարոն Պապիկյանը, չգիտեմ, այստեղ կան ուրիշ իրավապաշտպան կազմակերպություններից, ես ճիշտ ասած չեմ տեսնում, եթե կան ուրիշ տեսակետներ, իրավաբաններ, փաստաբաններ, ապան պետք է խնդրենք, որ սա լինի բուրըն քննարկում, որտեվ սա շատ կարևոր է, սա պետք է լինի բոլոր, գիտեք, բոլորի չէ, գոնե ընդունելի տարբերակ պիտի լինի, որպեսզի նույն իշխանությունը վաղը չսահիտվի այնպիսի իրավիճակում, երբ կլինեն բախումներ, տարբեր կարծիքներ, հա։ Մենք մեր հիմնավորումները հիմա կներկայացնենք, իսկ մնացածը արդեն հուսով եմ ավելի մասնագիտացված խմբերով հնարավորություն կունենանք ավելի մանրամասն ամեն կետը քննարկենք։ Ես իջա, դու մնացա։ Անպայման։ Ներուսի չեն ասում։ Բնականաբար։ Ես շատ կարծում եմ, ես ներկայացնեմ, այսօր Հայաստանում կա մոտավորապես 15 գործեր, ակնհայտ քաղաքական բնույթի գործեր։ Դրանց մի մասը արդեն ավարտված են և այս բառը չեմ ուզում ասեմ, բայց օրինական ուժի մեջ մտած դատավճիռ կա։ Օրինակ, եթե նկատենք Շանթ Հարությունյան և ընկերներ,
Գևորգ Սաֆարյանի գործերից մեկը։ Մի փունջ գործեր կան, որոնք այս պահին ընթացքի մեջ են, դատավարությունների ընթացքի մեջ են։ Ժիրայր Սեֆիլյանի գործը, Սասնա Ծռերի գործը, Անդրեաս Ղուկասյանի գործը, ով այսօր արդեն հայտնվեց ազատության մեջ։ Մի խումբ գործեր էլ կան, որոնց նախաքննությունը շարունակվում է։ Դա Պարոն Չուկազյանի գործն է, ով այսօր 13-րդ օրն է հացադուլի մեջ է, Սարի Թաղի գործը, ընդհանուր առմամբ մոտավորապես 15 գործ այդպիսի կա։ Ինչու ենք այս գործերն առանձնացել, առանձնության դեպքում այսպես ցանկը կներկայացնենք։ Այս բոլոր գործերը, որոնցով անձինք հետապնդվում են, որոնց մեղադրանք է առաջադրվել, բոլոր այս գործերով անազատության մեջ գտնվող անձինք պայքարել են, դա միանշանակ է, Սերժ Սարգսյանի և նրա կողմից իշխանության եկած մի խումբ անձանց դեմ, ռեժիմի դեմ։ Բոլոր այս գործերով, այսպես հա կարմիր թելի նման պայքարը եղել է ազատության ձգտող անձի և իշխանությունը, ժողովրդի իշխանությունը զավթած անձի միջև է եղել պայքարը։ Իշխանության անունից հանդես եկող անձը, Սերժ Սարգսյանը և նրա շահերը սպասարկող կառույցները, այս բոլոր անձանց ներկայացել են քրեական մեղադրանքներ, տարբեր բնույթի քրեական մեղադրանքներ։ Այստեղ ամենևին էլ կարևոր չի, թե ինչ քրեական մեղադրանք են առաջադրել։ Եվ հետևաբար այս բոլոր անձինք, ովքեր հետապնդվել են մեկ անձի կողմից, և նա ինքը երբեք չի թաքցրել վրեժխնդրության, անձնական հետապնդման, մինչև գործի դատարանում քննության ավարտը սեփական դիրքորոշումն է հայտնել, հիշում եք օրինակ Շանթ Հարությունյանի դեպքում, Սասնա Ծռերի դեպքում նա նախապես իր կարծիքը հայտնել է, առարկին որակումներ է տվել, ցուցումներ է տվել, հետապնդումներն ավելի է խստացրել, հոդվածներն են ավելացրել, շինծու և արհեստական։ Բոլոր այն անձին, ովքեր գտնում են անազատության մեջ, փոխվել է իրադրությունը, նրանց նկատմամբ հետապնդում իրականացման շահագրգիռ անձինք այլևս չկա, չեզոքացված են, և ժողովրդական թավշյա հեղափոխության կարևորագույն քայլերից մեկը, առաջնահերթ քայլերից մեկը պիտի լինի նա, որ հանրությանը ցույց տա, որ հեղափոխությամբ ժողովրդի իշխանությունը յուրացրած անձին հեռացմամբ, այդ անձի ցուցումով բանտերում գտնվող շուրջ 100 մարդիկ պիտի հայտնվեն ազատության մեջ։ Ազատության մեջ հայտնվելու առաջի կարևորագույն քայլը խափանման միջոցը փոխելն է, առանց քննարկման, առանց որևէ քննարկման, անգամ այն ձևական ընթացակարգերը պիտի չպահպանվի, մասնավորապես դատարանի վարույթում գտնվող գործերը կամ նախաքննական փուլում գտնվող գործերը, նրանք շատ արագ պիտի որոշում կայացնեն խափանման միջոցը փոխելը։ Այստեղ մտահոգի չէ, որ իրավապահ համակարգը դեռևս շարունակում է ցուցաբերել դիմադրություն։ Ապրիլի 8-ին, երբ նոր թափ պիտի հավաքեր համաժողովրդական շարժումը, Սասնա Ծռերն օժանդակելու մեջ ձերբակալվեց ԱԱՑ-ի կողմից Կարեն Խաչատրյանը, որի մասին հավանաբար շատերը տեղյակ չեն։ Առաջադրվել է նույն այն մեղադրանքը, ինչ պարոն Եղնուկյանին, այսինքն 2 տարի անց անձ են ձերբակալում, կալանավորում և հատուկ գործողություն են կատարում 2 տարի անց, օրեր անց ձերբակալվեց, հետագայում նաև կալանավորվեց պարոն Չուկազյանը։ Այս ընթացքում քաղաքական, ակնհայտ քաղաքական բնույթի գործերը շարունակեցին ավելանալ։ Հատուկ քնչական ծառայությունում և քնչական կոմիտեում նոր քրեական գործեր հարուցվեցին, արդեն հեղափոխության ընթացքում բոլոր ակտիվիստների, գրեթե բոլոր ակտիվիստների նկատմամբ շուրջ 40 մարդ գտնվում է առնվազն դատավարական որևէ կարգավիճակում։ Ձերբակալվել են, մի շարք անձանց մեղադրանք առաջադրվել, մի շարք անձանց նկատմամբ կալանքի որոշում է կայացվել, այսինքն փոխարենը լուծեին նախկինում կուտակված մի քանի տասնյակ գործերը, հիմա մի քանի տարբեր վարույթներ կավելացած։ Եվ գտնում եմ, որ մենք իրավունք չունենք սպասենք, որպեսզի ամիսներ շարունակ քննարկումներ ծավալվեն։ Խնդրում եմ և առաջարկում եմ օրենքով չարգելված բոլոր միջոցներով, օրինակ ինչպես այսօր արվեց դատարանի դահլիճում Անդրեաս Ղուկասյանի դեպքում, համոզված եմ, որ ձեր ներկայությունը և ձեր
արդարացի եւ իրավացի ճնշումը խորհրդակցական սենյակում դեր խաղաց։ Բոլորիս պարզ եւ հասկանալի էր, որ դատավորը չունեն համարձակությունը որևէ դատավոր, որ ինքնուրույն այդպիսի որոշում կկայացնի։ Միանշանակ փաստ է։ Եվ քանի դեռ չկա համաժողովրդական ճնշումը, Սերժ Սարգսյանը եւս չեր ցանկանում գնալ։ Նրան ժողովուրդը ստիպեց որ գնա։ Առանց բռնության կամ առանց օրենքից դուրս գործողությունների ստիպեցին եւ պիտի ստիպենք նաեւ այն բոլոր դատավորներին, քննիչներին, դատախազներին, որ ազատ արձակման հարցը ժամ առաջ լուծվի։ Սա անհերքելի է։ Արայք ջան, կներեք, ես էլ նոր մարաշ տվեցի մասին էլ ասա։ Այո, նոր մարաշ։ Ես նշեցի։ Ես հիմա, եթե ցույց կտակ նաեւ ես ինձ մոտ նշել եմ, բայց մի կարևոր բան, քանի դեռ չեմ մոռացել։ Ես ուզում եմ մի կարևոր հանգամանքի վրա ուշադրություն դարձնեմ։ Երբ խոսում ենք հավանտարկյալների մասին, ինչպես նշեցի, բոլոր այն անձին, ովքեր գտնում են անազատության մեջ, միայն այն պատճառով, որ պայքարել են Սերժ Սարգսյանի ռեժիմի դեմ, նրանք արդեն հավանտարկյալ են։ Եվ այս ֆոնի վրա վերջի շրջանում կա քննարկումներ, տեսակետներ, նաև այնպիսի քննարկումներ, որոնք սկսում են գնահատականներ տալ, որակումներ տալ արարքին, գործողությանը։ Եթե մենք փորձենք այդ հարցության մեջ լուծումներ գտնենք, ապա մենք շարունակելու ենք խաղալ այն խաղը, որը մեզ առաջարկում էր Սերժ Սարգսյանը եւ նրա իրավապահ համակարգը։ Դա անթույլատրելի է։ Կասկածներ կամ հարցականներ դնել այս բոլոր անձանց գործողությունների մեջ, որ մեկը կատարել է այսպիսի արարք, մոտեցում այսպիսի պիտի լինի, մյուսին այսպես, որևէ տարբերակում չի կարող լինել։ Ես ինքս փորձեցի դուրս բերեմ բոլոր այն անձանց գործերը, որոնք պայմանականորեն մասերի բաժանելով, դատական ավարտված եւ ընթացող վալուտներ։ Շանթ Հարությունյան եւ ընկերներ, Հայկ Գյուրեղյան, Ժիրայր Սեֆիլյան եւ մյուսներ, Սասնա Ծռեր, Խորենացի զանգվածային անկարգությունների գործեր, Սարի Թաղի տղաների գործը, Սամվել Բաբայան, Անդրեաս Ղուկասյան, Կարո Եղնուկյան, Գարեգին Չուկազյան, Մարաշի գործը, նախաքննական գործերից, Սասնա Ծռերով առանձնացված մասով գործը, Սարի Թաղի գործը, որը շարունակվում է առանձնացված մասը, եւ Թավշյա Հեղափոխության գործերը, որոնի մասին նշեցի։ Այս բոլոր գործերը, այս բոլոր գործերով ասած 100-ից ավելի մարդ այսօր գտնվում են կալանավայրերում։ Եվ գտնում են, որ այս բոլոր գործերով որևէ մեկին տարբերակում դնել եւ նրա արարքում կար այդպիսի գործողություն, մյուսի արարքում կար այդպիսի գործողություն, այսինքն փորձել գործող համակարգի օրենքներով լուծումներ տալ, չտեսնելով, որ իրավունք են խախտում, մենք տեղափոխվում ենք Սերժ Սարգսյանի կողմից կառուցված այն դաշտ, որը մեզ բոլորիս համար փակուղի է։ Եթե մենք այդ ճանապարհով գնացինք, յուրաքանչյուրս մեր յուրովի կարծիքով խնդրին այդ հարցում լուծում տվեցինք, ջլատելու ենք մեր ուժերը եւ առանձին պարտության ենք ենթարկվելու։ Հետևաբար գտնում են բոլոր գործերով փոխվել է իրադրությունը։ Չկա հանցավոր համագործակցության ռեժիմը։ Մենք պիտի այս բոլորի համար ժամ առաջ ազատություն պահանջենք։ Քաղաքական ազատություն։ Որևէ մեկը պիտի չկասկածի դրանում եւ մենք հասնելու ենք դրան։ Գիտեմ, հիմա ոնց որ կորոշենք, ես չեմ փորձում, ասեմ մուտքը փակել։ Ուրեմն փակել Զգրաբեկ դատարանի նախագահի, որովհետեւ այս դատական համակարգը այսօր Սերժը չկա, բայց համակարգը դեռ կա։ Վճռապետ դատարանի ուրեմն նախագահը, որ հրաժարական տա, այստեղ արդեն է դատավորները այդ մամլիջ ուժը իրանց վրայից կվերացվի։ Ու իրենք արդեն կարող գործեր ավելի հեշտ կլինի։ Ես ուրեմն այս երկու սենարն եմ բանանում, առաջարկում եմ քննարկել, որը անենք։ Մեկ, գնանք դատավորներին առանձին, երկրորդը գնանք միանգամից վճռապետ դատարանի նախագահի դեմ իր հրաժարականի պահանջով նստածույց ենք անում։ Այս երկու սցենարն եմ առաջարկում։ Եթե կա երրորդը, խնդրեմ, եթե կա երրորդը, խնդրեմ, եթե չէ, այս երկուսին առաջարկեի։ Իմ գործընկերին էս այն այսօրվա հերոսին։
Կարենն է Ժողովուրդ ջան։ Ինչպես գիտեք, ես մեր քաղաքական հայացքների համար հետապնդող քաղաքտարկյալներից շատերի պաշտպան եմ Պարտիզանը։ Պավել Մանուկյան, Արամ Մանուկյան, Արամեն Լամբարյան, Մխիթար Ավետիսյան, Անդրեաս Խուկասյան, շարքը մեծ է, իհարկե իմ գործընկերների հետ, իհարկե Շանթը, իմ պաշտպանյալը հիմա իմ կողքինը Շանթի գործով։ Հիմա մենք պետք է իրոք շատ վճռական լինենք, որովհետև եկել այն պահը, երբ որ մեր ժողովրդի թեկնածուն արդեն բազմիցս հայտարարել է, որ մեր ժողովրդավարական երկրում այլևս չպետք է լինեն քաղբանտարկյալներ, եւ այն անձինք, ովքեր պատիժ են կրում կամ կալանավորված են կամ արդեն դատապարտվել են, նրանց նկատմամբ պետք է որոշակի ընթացակարգերից հետո գործընթացներ գնա եւ նրանք անհապաղ պետք է հայտնվեն ազատության մեջ։ Առաջին ցիկլերնակը դուք այսօր տեսաք, Անդրեաս Խուկասյանը, առաջին քաղբանտարկյալը, նույնիսկ վարչապետի ընտրությունից առաջ, դե յուրե ընտրությունից առաջ, արդեն այսօր դատավորը քաղաքական կամպ դրսևորեց եւ նրան ազատ արձակեց։ Դա արդեն լուրջ հաջողություն էր, որ մենք այսօր գրանցեցինք, որտեղ ինչպես գիտենք, բազմաթիվ էին այդ միջնորդությունները մեր կողմից, բայց որևէ մի դատավոր չէր համարձակվում, որովհետեւ նրանք ոչ թե դատավորներ էին, այլ Սերժ Սարգսյանի կամակատարներն էին, նաև գլխավոր դատախազի կամակատարներն էին, ովքեր վախեցած այդ նույն դատախազի։ Դուք այսօր պետք է տեսնեիք այդ նույն գործով մասնակցող դատախազ Պետրոս Պետրոսյանին, երբ որ վերջինս էլի հանդգնություն ունեցավ, եւ ասել, որ ես գտնում եմ, որ միջնորդությունը պետք է մերժվի, այսքանից հետո տպավորություն էր, որ նա ուրիշ իրականության մեջ է ուղղակի ապրում, նա կտրված է այստեղ, եւ իրոք պետք է նա մի օր կտրվի այստեղից եւ գնա եւ միգուցե այլ երկրում թող այլ իրականության մեջ ապրի, որովհետեւ այն անձին, ովքեր իրենց քաղաքացիների նկատմամբ, բայց ստոր շինցու մեղադրանքները կալանք էին միջնորդում, առարկում էին մեր միջնորդությունների դեմ, այո, նրանք պետք է պատասխան տան օրենքի ողջ խստությամբ։ Հիմա հարցը վերաբերում է մեր Սասնա ծրերին, մեր մյուս պատիժ կրող դատապարտյալներին։ Ինչպես գիտեք, արդեն գործերը գտնվում են մի մասով դատաքննության փուլում, ոնց որ Անդրեաս Ղուկասյանի մասն է, մյուս մասով նախաքննության, օրինակ պարոն Չուկազյանի մասով։ Իրոք հարցը շատ հրատապ պետք է լուծվի, որտեղ արդեն տեղեկացանք, որ այդ անձնավորությունը 14 օր հացադուլի մեջ է։ Հարությունն էլ պետք է որոշակի միջոցառումներ նախաձեռնի, ոնց որ նախաձեռնել է շարժման ընթացքում, եւ պահանջի անմիջապես գլխավոր դատախազից, որովհետև Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգիրքը այս պահին, երբ որ կա դատարանի որոշում կալանք, իրեն է վերապահում եւ հսկող դատախազների օրենքով նախատեսված լիազորություն անհապաղ վերացնել խափանման միջոցը։ Մյուս տղաների գործով դա դատարանի իրավասությունն է, որտեղ դատարանի վարույթում են գործերը։ Հիմա Չուկազյանի մասով պետք է այդ գործընթացը, ես իր պաշտպանությունը այս պահին չեմ իրականացնում, գործընկերս կողքիսը, եւ կարծում եմ պետք է իրենք անմիջապես այդ միջնորդությունները հավանաբար արել են, բայց մյուս կողմ ժողովուրդը պետք է կանգնի ու ասի, որ մենք երկրորդ հացբերով չենք հանդուրժել։ Նույն գլխավոր դատախազը պետք է պատասխանը հացբերողին կյանքի զրկելու համար։ Հիմա պետք է պահանջենք, որպեսզի հանկարծ ոչ մի պարագայում չունենանք մենք երկրորդ դեպքը։ Մյուսների մասով կարծում եմ, այս ընթացքում պետք է մենք իրավապաշտպաններով, փաստաբաններով հավաքվենք եւ այդ գործընթացները, ինչպես գիտեք, այս ամբողջ ընթացքում դատական միստեր տեղի չեն ունեցել։ Կարծում եմ, արդեն այս շաբաթ, արդեն վաղը վարչապետի ընտրություններից հետո կսկսեն արդեն բնականոն ընթացքի մեջ կմտնեն դատական միստերը, եւ ըստ ընթացակարգերի մենք կմիջնորդենք, որպեսզի առաջին հերթին փոխվեն մեր պաշտպանյալների խափանման միջոցները։ Եվ արդյունքում մենք գտնում ենք, արդյունքում մենք պետք է փաստաբաններով էլ խորհրդակցենք, եւ հստակ է լինելու մի բան, որ մեր պաշտպանյալները չեն կարող ենթարկվել, խոսքը Սասնա ծրերի մասն է, քրեական պատասխանատվության, որովհետեւ ամեն դեպքում նրանց նկատմամբ կիրառվելու է խրախուսական նորմերը։ Եթե մենք խոսում ենք համանդրության երկրորդ հոդվածի մասին, որ նրանք ապստամբել են, ապստամբելու իրավունք ունեն, իսկ իշխանությունները ասում են, այստեղ զենքի խնդիր կա, զենքով ապստամբություն, այս հարցը պետք է քննարկվի, բայց խրախուսական նորմերի հիմքով նրանք հանձնել են այդ ամենը եւ դուրս են եկել, ուստի եւ չեն կարող ենթարկվել քրեական պատասխանատվության։ Նույնը պետք է լինի անհապաղ պետք է լուծվի պարոն Կարո Եղնուկյանի հարցը, որովհետև ինքն էլ Անդրեաս Ղուկասյանի նման ընդհանրապես որևէ առնչություն չի ունեցել, ուղղակի ապօրինի պահվել այս ողջ ընթացքում։ Պետք է լուծվի նաև Սամվել Բաբայանի
վերաբերյալ գործով հարցը, որը չեմ, եթե չեմ սխալվում, արդեն վերաքնիչ դատարաններ որոշումը կայացրել, այսինքն կան որոշակի գործընթացներ, որոնց պետք է առաջ տանել եւ անհապաղ լուծել։ Մենք միասին բոլորս, մենք իհարկե փաստաթղթավորումը տալով, ժողովրդներ ճնշման միջոցով, պահանջներով, օրինական պահանջներով պետք է հասնենք նրան, որ օր առաջ քաղաքական հայացքների համար հետապնդվող մեր հրաշալի տղաները հայտնվեն ազատության մեջ։ Ես ուզում եմ ամբողջ ժողովրդի անունից նախ շնորհակալություն հայտնել բոլոր դատապաշտպաններին, Ջիլար Սեֆելյանի գծով, թե մյուսների գծով, որոնք մեծ ծավալի աշխատանք կատարեցին, հերոսական աշխատանք կատարեցին, բայց պարտվեցին, որովհետև մենք ապրում ենք անօրեն երկրում, ապրում ենք, հիմա արդեն հույս ունեմ, որ ապրելու ենք օրենքով երկրում։ Հատուկ շնորհակալություն եմ ուզում հատնել Հրայիկ Պապիկյանին եւ մյուս ընկերներին, չէ, բոլոր փաստաբաններին, ուղղակի մյուսները ազգանունը գուցե հիմա չի շատ։ Բոլորին շնորհակալություն ժողովրդի անունից, ու ասեմ ինչու համար։ Ես Ջիլար Սեֆելյանի այդ դատական նիստերի, վերջին երեք նիստերի ժամանակ ինձ թվում էր հայտնվել եմ Ադրբեջանում, դատավորը թուրք, մեղադրողները թուրք ու հայ հրաշալի 5 թե 6 դատապաշտպաններ, որոնք արյան գնով փորձում են պաշտպանել այս տղան։ Իմ մոտ այսպիսի տպավորություն է։ Թուրք 3 տարի հիմնադիր խորհրդարանի անդամները սահմանադրության ու օրենքի տարին համապատասխան գործողություններ են իրականացրել։ Շուրջ 3 տարի այդ ընթացքում 100-ից ավել բռնություններ են եղել։ Բերձորի դեպքերը, գույքի ոչնչացում, դանակահարություն, ֆիզիկական բռնություններ, երբևէ հակազդեցություն չի եղել, երբևէ չի եղել։ Օրենքով նախատեսած բոլոր միջոցները ձեռնարկվել են։ Ռեժիմը մշտապես բռնությամբ տապալել է, խորտակել է, ամենավայրագ միջոցներն է գործադրել, ոստիկանությունն ու իրավապահ-մարմիններն օգտագործել է ընդամենը վայրագ գործիք որպես, շուրջ 3 տարի, այդ մարդկանց, որոշ թվով մարդկանց, այլ տարբերակ չեն թողել իշխանությունը ժողովրդին վերադարձնելու, եւ չի կարող քննարկման առարկա դառնալ, որ նրանց ապստամբությունը օրենքով նախատեսված չէ։ Հարգելիներս, որևէ տեղ օրենքով ապստամբություն չի նախատեսվում։ Ապստամբությունը դա վերջին միջոցն է։ Եթե դու չունես այլ ճանապարհ, դու ստիպած ես ապստամբել, դու պարտավոր ես ապստամբել։ Ստիպել են 3 տարի բռնություն ենթարկելուց հետո, որովհետև մարդկանց քաղաքակիր բոլոր քայլերը, Սերժ Սարգսյանն ու իր հանցավոր համագործակցությունը ուղղակի բռնությամբ տապալել են, բանտերն են լցրել մարդկանց։ Եվ հետագայում այս մարդկանց ասում են՝ դուք իրավունք չունեք ապստամբելու, որովհետև դուք օրենք եք խախտում։ Սա առնվազն խեղկատակ պատճառաբանություն է։ Հիմա ինչ վերաբերում է պարոն Չուկազյանի հետ կապված գործողություններին, եթե որևէ գործողություն, քաղաքացիական անհնազանդության գործողություն, որևէ իրավապահ մարմնի կողմից փորձ կարվի տանել, տեղավորել այսպես կոչված օրենքի դաշտում, ապա համոզված եղեք, դուք ճիշտ եք։ Ուրեմն ես համարում եմ այս օրվա դրությամբ ինձ վարչապետի թեկնածու։ 50 հոգի եկել են ինձանից վարչապետի թեկնածուից, ակնկալում են ինչ-որ գործողություն։ Ներողություն, ես իմ պատասխանը շատ ներողություն եմ խնդրում, հետևյալն է։ Բարեկամներս, ես այսօր ձեզ նման մարդ եմ։ Ինչ անենք, արնենք են, որ ես քիչ ավելի առաջ առաջարկեցի որոշակի գործողություն, ու եթե կա բանի դատախազություն, նա դատավորը, նա եւ այլն, այդտեղ է գործողությունը պետք անել։ Մեկ, սա իմ մոտեցումն է, դուք կարող եք ինձ օրենքով են դստացրել դրանց, որպեսզի օրենք պահանջի։ Ներողություն, ես վարչապետի թեկնածուն եմ, ես վարչապետի թե ոչ, անօրեն են, բայց դուք ինձանից եք ուզում, ես ասում եմ հարգելիներս, դուք ավելի ճիշտ է գնաց դատախազից ուզեք։ Արցախոսում, որ խոսում եք, ոչ չեք խոսում, որ մի հոգի լսեք։ Խոսում եք, որ բոլորը լսեն։ Իսկ արտակից դուք խոսում։ Չէ, ես արցունք ձեզ հետ համամիտ չեմ։ Ներողություն, դուք երբ որ ասում են, խոսքը ձեր մեջ է, դուք եք տերը, խոսքը ձեզանից դուրս է գավ, ինքն է ձեր տերը։ Նա այդ խոսքը պիտի ասի, որ մենք պահանջենք այդ խոսքի իրականացումը։ Ներողություն, վերջացնում դուք այդ ինչ։ Ուրեմն սա վարչապետի թեկնածուից ասացնա։
Հիմա եթե ընդհատենք վաղը դառնամ վարչապետ, ինչ եմ ասելու ես։ Ես ասելու եմ Հայաստանում քաղբանդարկյալներ պետք է չլինեն, բայց չեմ ասելու Կալանավայրի պետ դուրը բացիր XXX անհատը դուրս գա։ Ոչ էլ հրահանգելու եմ դատախազին ասեմ SS մարդկանց հարցերը խափանման միջոցը փոխիր, ոչ էլ դատավորին եմ ասելու։ Հետևաբար վարչապետից ես ակնկալում եմ այն, որ ասի, ուրեմն քաղբանդարկյալներ պիտի չլինեն, բնական հարց առաջանում։ Իսկ ով է քաղբանդարկյալ? Դա ոչ թե Վարդգեսն է ասելու, ոչ դուք եք ասելու, ոչ դուք։ Այ հետ մի հատ ով է ասում։ Կան այդ հասարակական կազմակերպությունները, իրավապաշտպան կազմակերպությունները, չէ։ Մեկ, որոնք մինչև հիմա հայտարարել են, այս մարդիկ քաղբանդարկյալ են։ Իսկ նրանց հարցը պետք է նորից դրվի, այդ հարցը այլ լույսի տակ, որ հիմա այն ժամանակ բանի տեղ չեք դրել դրանց հայտարարությունը, հիմա պետք է դարձյալ համաժողովրդական շարժման ճնշման տակ, մենք այդ ինստիտուտներին պարտավորեցնենք, որ իրենք հաշվի առնեն։ Դա չպետք է լինի վարչապետի, ուզի լինի Նիկոլը, ուզի լինի Կարապետը նրա հրահանգով, որտեղ եթե եղավ մեկ անձի հրահանգով, դա արդեն ամեն ինչը փլուզվեց, չեղավ։ Ներողություն։ Հետևաբար իմ ասածը նաև, դուք ուզում եք, խնդրեմ, գնացեք հարթակինը լասեք, ես ասեմ, ես իմ կարծիքը հետևյալն է, եւ այդ կարծիքը պաշտպանում եմ, դուք կարող եք ինձ դատապարտել, այսպես ասած, ինչ ուզում եք արեք, բայց դա իմ կարծիքով բան պրակտիկ։